Տարիներ առաջ գործուղման էի Վրաստանում, ադրբեջանցիներ կային, որոնց հետ բանավեճի մեջ էի մտել ու պնդում էի, որ միևնույն է դատապարտումը գործնական բնույթ է կրելու։ Թուրքական պետությունը պատժվելու է ցեղասպանության համար, հատուցման ինչ-որ ձև էլ լինելու է։ Հիմա ես ավելի շատ բանավեճ ունեմ արդեն ոչ թե թուրքերի ու ադրբեջանցիների հետ, այլ քաղաքացիական պայմանագրի իշխանության ու ասում եմ, ձեր քայլերը դատապարտվում են և պատժվելու եք։ Ձեր արածը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսված արարք է։ Էն որ Նիկոլը ասում է, պետք է պարզենք ինչ է եղել և ինչու է եղել։ Էն որ Նիկոլենք ասում են, պետք է անուն ազգանուններով պարզենք, ով ինչից է մահացել, գուցե 1 միլիոն չեն, քիչ են։ Էն որ Նիկոլը ՔՊ դպրոցում դասախոսություն է կարդում ու ոչ մի անգամ չի օգտագործում ցեղասպանություն բառը, այլ դրա փոխարեն ասում է դժբախտություն։ Էն որ Նիկոլը ասում է, թուրքեր ջան, ինչ արել եք, ջանդամը ձեզ, մոռանանք, թողնենք անցյալում, անցնենք առաջ, մսով ճաշն է ավելի կարևոր, դա տեղավորվում է ուրացման, քրեական օրենսգրքում նսեմացման, արդարացման հոդվածի մեջ։